Դաժե գալիս է ժամերով հերթ ենք կայնում, որ մյուս ազատվեց մտնել։ Այն ժամանակ երբ նկատի ունեք։ Մի տարի առաջ, մի 6 ամիս առաջ։ Մի քանի ամիս առաջ։ Այսինքն, որովհետև այս տարվա մեջ էր, այս տարվա մեջ էր։ Այս ընտրությունների 12000 ֆուր մենակ Հայաստան։ 12000 այսօրվա դրությամբ թող աշխատի, թող 1000 աշխատի։ Հա։ Հա, որ այս վիճակն է, որովհետև միրգ բանջարեղենը փաստորեն չի գնում։ Ոչ թե մենակ միրգ բանջարեղենը, շատ ապրանք։ Շատ ինչ բնույթի է։ Գիտես, ավտոներ կա, որ ասենք կռուզ չունեն, հիմնական Վրաստանից հենց են կռուզներ են գալիս Հայաստան։ Ես վարորդների հետ խոսեցի, որոնք ասում են, որ դատարկ գնում են, հա, ինչ որ ապրանք վերցնեն գան, միրգ բանջարեղենի։ Ինչ անեն, ասենք, վարկ ունեն մուծելու։ Հա։ Մարդ հարցեր ունեն։ Ապրում են մարդիկ։ Ձեր գտա, այդպես դատարկ գալը։ Դե ստիպված, ասենք, աշխատավարձը ցածր ալնում, բայց դե ասենք, որ մնացի, իմ կոմունալով պետք է մուծի։ Իմ անձնական հարցերով պետք է մուծի։ Այսինքն կոնկրետ մենակ ինձ չի կախված։ Օրինակ ֆիրման էլ մեր գարաժն էլ պետք է աշխատի, որ կարենա, ասենք, պետության դե հարկեր կա, ուրիշ հարցեր կա, բան անի, ասենք մի քիչ ցածր տոկոսով ստիպված, որ մեր աշխատավարձն էլ մեզ էլ պահի։ Մենակ ինչ Բայց իշխանությունը ասում է ամեն տարի սենց լինում է, էլի նորմալ է։ Դա մի քիչ թեթևակի լինում է, ճիշտ են ասում, բայց սենց չէ։ Գլոբալ չի եղել։ Սենց չի եղել, ճիշտ է։ Փառք Աստծո, մեր գարաժի փոքր սեփականատեր, ասենք, սենց Մերսեդեսներով, Ֆորդերով, 500 կիլանոց մի տոնոց, դրանք էլ են կերել։ Մնանք ռիսկի մեջ է։ Չկա, ոչ մի ձևի չկա։